Նվերը պարտադիր չի լինի թանկ։ Նվերը առաջ հերթին դա ուշադրություն է։ Փոքրիկ նվերի միջոցով մենք կարանք լիքը լավ էմոցիաներ փոխանցենք մեր սիրելի մարդուն։ Հերթական ամանորյա նվերն եմ պատրաստում օֆսի համար ու մոտավորապես մի ժամից ավել ման էի գալի մոլում ու չէի կարողանում նվեր ընտրել ու փորձեցի հիշեմ, ես փոքր ժամանակ ինչ նվեր էի ստանում, որից շատ-շատ ուրախանում էի։ Հիշեցի, որ փոքր էի, պապիս իմ համար տենց պարկով ընդեղեն էր դնում կողքս, երբ քնած էի, ու այդ հիշողությունները իմ մոտ նես ջերմ են, չեք պատկերացնի։ Պարկեր եմ գնել, սրանց մեջ կլինի ընդեղեն, նաև կոնֆետներ ու օֆսը շատ չիրեր ա սիրում։ Կոնֆետը նախատեսել եմ լինի սրա մեջ։ Առաջի պարկը պատրաստ է։ Անցանք երկրորդ պարկին, մեր մոտ ընդեղենն է։ Վստահ եմ, այս ամենը մենք բոլորս մեզ կարանք թույլ տանք ու մեր սիրելիներին, մեր կողակիցներին կարանք ուրախացնենք ու ջերմ էմոցիաներ պարգևենք։ Դա մեր երկրորդ տարան։ Անցանք չրեղենին։ Ելակի չիր։ Հիմա մենք պետք է տեղավորենք պարկի մեջ։ Всё, մեր երրորդ պարկն էլ է պատրաստ։ Հիմա մնում է այս ամենը տոնածառի վրա սիրուն կախենք։